Կորոնավիրուսի համաճարակի հետ կապված կանանային արձակուրդների ծանոթացումից հետո ընդհատվեց բոլոր հանրային դպրոցների ուսումնական պրոցեսը։ Հայաստանի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Միխել Ցխենկելին, հաշվի առնելով կորոնավիրուսի կանխարգելման անհրաժեշտությունը և ելնելով ստեղծված իրավիճակից, հանրակրթական դպրոցներում ուսումնական գործընթացը չդադարեցնելու համար մտցրեց հեռավար ուսուցման մեթոդը։ Հիմա եկեք խոսենք հիմքերի հատկություններից։ Ինչ ֆիզիկական հատկություններ ունեն հիմքերը, բարև ձեզ, հարցը ուղղվում է կիմային, կիմա, ինչ ֆիզիկական հատկություններ ունեն հիմքերը։ Հիմքերի ֆիզիկական հատկություններից մեկն է, որ նրանք այն նյութեր են, ահա, եւ դրանց մի մասն էլ կարող է լինել գունավոր, օրինակ ալկալիները, այսինքն ջրում լուծվող հիմքերը ունեն սպիտակ գույն, և եթե ալկալիները ջրում լուծենք, ապա դրանք կդառնան անգույն և օճառա նման։ Շատ լավ, բարձր, շատ լավ։ Հաջորդ հարցը այսպիսին է. Որոնք են չեզոքացման ռեակցիաները, հարություն։ Չեզոքացման ռեակցիաները ռեակցիաները բոլի ժամանակ հիմքերի և կրթությունների միջև ընթացող ռեակցիա ժամանակ առաջանում է աղ և ջուր։ Շատ լավ, առաջանում է աղ և ջուր։ Մենք գիտենք, որ մարտի սկզբին պետք է դասեր անեինք, հետո որ ես վիրուս եկավ և այլն խառնվեց լրիվ, մեզ ամսի երկուսից արդեն արձակուրդ ձևակերպեցին, մի շաբաթ, հաջորդ շաբաթ արդեն գարնանային արձակուրդներ հասանելիք, արձակուրդը վերջացավ, դրանից հետո տեսանք, որ արդեն հնարավոր չի դասերը սկսել, այս վիճակը ինչ-որ թույլ չտվեց, նախարարությունը որոշեց անցնել հեռավար ուսուցման։ Այդ ուսուցումն է պետք է նոր արդեն սայտեր մշակվեր, նոր կապ պետք է մշակվեր և այլն և այլն։ Այդ ընթացքում և շատ կարճ ժամանակամիջոցում իրենք ներկայացրին, որ ինչ ձևով կարելի է այդ դասերը անցկացնել էլի։ Հատուկ մշակեցին և յուրաքանչյուր աշակերտի և յուրաքանչյուր ուսուցչին արդեն իրեն լոգին պարոլը տվեցին, որ նրանք գրանցվեն բոլորը այդ սիստեմի մեջ։ Ընդհանուր խումբ կար, խումբը գրանցվում է դասարանը իրեն հետ, հետո մեր խումբը ուսուցիչների խումբն է, գրանցվում են բոլորը և այդ դասարանի հետ արդեն երեխաները իրեն կապնվում են, գրանցվում են արդեն այդ երեխաները, մտնում են և սկսում են դասեր անել։ Ինք հաս լիվ ին Սոուս Ամերիկա են Պերու։ Արուսյա, հու ռուլդ օվեր դի ինք հաս։ Պենիշա պիպլ։ Say whole complete sentence, Arsene. After that, the Spanish ruled over the Incas. After, what language do the Incas speak? Quechua. Okay. Anna, what animals do the Incas keep? Incas keep sheep and goats in the mountains. Say, Siranush, you then, Anna. I used to play volleyball with my friends, but now I can't. Mm-hmm. And Anna, now it's your turn. I didn't used to like Barcelona, but now I love it. Ինչքա DIY տարերան կարծում ենք չէ։ Օրինակ, orange, peach, lot. Եթե չկան այդ տարերը, get cake-ը կարծում։ Օր բուս դեր գրա։ Գրելը եւ գիտ փոխարուցումը։ Orange, peach, bridge, peach, eight, goose, garden, telling gone. Մարտի 18-ին հրավիրված ասուլիսի Միխել Ցխենկելին հայտարարել է, որ քրթական հաստատություններն անցնելու են հեռավար ուսուցման։ Նախարարի խոսքերով կարևոր է աշակերտին ցանկացած եղանակով ինֆորմացիա փոխանցել և ստուգել նրա գիտելիքները։ Զրուցելով շրջանի թիվ 1 հանրային դպրոցի տնօրեն Տիգրան Պողոսյանի հետ, փորձեցինք պարզել, թե ինչպես են անցնում հեռավար դասերը, ինչպես են կարողանում հաղթահարել առաջացած դժվարությունները։ Պարզե, որ արդյունավետությունը չես կարող համատես դասա պրոցեսի հետ, որը կատարվում է դպրոցում, բայց դե ստիպված ենք, որպեսզի երեխաները հետ չմնան ծրագրից և անցնեն գիտելիքները, պետք է ունենան էլ երեխան
վերջը այդ ծրագիրը պետք է վերջանա այդ դասարանի դրա համար այդպես կիսատ չեն թողնում է հաջորդ տարի չես կարող տեղափոխես ծրագիրը հաջորդ տարվան որ ասես դա ասում եթե սեղ վիճակ է եւ հետո որ չգիտենք թե ապագայում ինչ կլինի ինչպես կստացվի այս դասերը այս դասընթացների օգնությամբ մենք ամփոփում ենք մեր անցածներ ամենավատը այն է որ ես չեմ կարողանում տեսնել մեր դասընթացներին Ուզում եմ շուտ վերջանալ ամենը եւ ուզում եմ գնալ դպրոց. Let's start our lesson. Can we start? Are you ready? Պատրաստ ենք երեխաներ. Good. Good. Now please. Good. Very good. Անջատում ենք հիմա միկրոֆոնները, որպեսզի ես հերթականությամբ հարցնեմ Անգելինա. Please start. Mhm. Քանի հնչողություն ունի ջին։ Քանի ձևով են կարդում ջին։ E I Y տառերից առաջ Արկադի, խնդրում եմ անջատես միկրոֆոնդ։ Այո, լսում եմ ձեզ։ Հերավար ուսուցման մեթոդը Վրաստանում նոր է սկսել եւ կիրառվել արտակարգ դրության օրերին։ Իդեպ տեղեկացնենք, որ շրջանի թիմ 1 դպրոցն արդեն 3-րդ շաբաթն է, ինչ անցկացնում են հերավար դասընթացներ։ Դպրոցի տնօրեն Տիգրան Պողոսյանը ծանոթացնելով ծրագրին կազմեց դասասուցակ, այնուհետև ուղարկեց ուսուցչական հանձնակազմին եւ օրերանց սկսվեց ուսումնական գործընթացը։ Դասի վերաբերյալ անհասկանալի հարցեր կան։ Կատեր որ հասկացել չեք հասկացել։ Ինչպես Ձեր որ անհասկանալի հարցեր չկան երեք ճան։ Հիմա անցնում ենք խնդիրների լուծմանը։ Անցնում ենք H 86-87։ Էսե որ կան խնդիրներ լուծիր ինքնուրույն։ Բացել եք դասագրքերը։ Այո։ Առաջին խնդիր ո՞վ է կարդում։ Շատ կարճ ժամանակամիջոցում մենք այդ բոլոր տեխնիկական հարցերը լուծեցինք եւ մանգավարժներն էլ արդեն ընդելացան եւ սկսել են աշխատել։ Ու մենք էլ այստեղ վերահսկում ենք, այստեղ համակարգի մեջ ամբողջը վերահսկվում է, թե որ դասին դասակցակով ով է մտելով, չի մտելով, անցկացնում, ինչ անում, մինչև անգամ ես կարող եմ միջամտել նրանց դասալսումներ կատարել, երեխաներին լսել, տեսնել, մինչև անգամ տեսնեմ, թե որ երեխան դասի մասնակցել է, չի մասնակցել, բացակայ է, այստեղ մտնում ես արդեն լրիվ կա։ Եվ այդ բոլորը իմի ենք բերում, ընդեղ են երեխաները, որոնք իրենց լավ չեն պահում, որոնք չեն մասնակցել, որոնք բացակայներ ունեն, իմ մոտ նշել են ես դրանք, վերադառնալով դպրոց արդեն դրանցից պետք է պահանջենք այն թերությունները, ինչ որ իրենք թույլ են տվել այս հեռահար ուսուցման ժամանակ։ Այնպես որ բոլոր ամեն ինչը հասկելի է, դա բաց չենք թողել, որ ինքնուրույն ինչ ուզենան անեն։ Քանի դեռ մենք չունենք հավասարման նշան ու պատասխան, սրանք թվային արտահայտություններ են։ Իսկ երբ մենք լուծում ենք, դնում ենք հավասարման նշան եւ գրում ենք պատասխանը, արդեն դառնում է հավասարություն։ Ուրեմն բոլորը հստակ պիտի կարողանան պատկերացնել, որն է թվային արտահայտությունը եւ որն է հավասարությունը։ Ինի գումարած 7, եթե ունենք այսքանը, սա թվային արտահայտություն է։ Իսկ եթե արդեն ունենք ինի գումարած 7, հավասարը 16, սա արդեն հավասարություն է։ Շատ լավ։ Երկրորդ վարժությունը։ Երկրորդ վարժությունը կարդում է Լուսինե, Լուսինե լսում ես ինձ։ Բանավոր վարժությունն է սրանք երեխաները։ Դե Լուսինե ջան, ի՞նչ հարցեր մենք քեզ լսում ենք։ Ապրիլի 21-ից հետո դասեր ինչպեսի ընթացքում ենան, եթե դասապրոցեսը դպրոցում է շարունակվելու, պարզ է, որ արդեն ընդեղ կմտածենք, թե ինչպես այն գնահատականներ անցկացնենք մատյանների մեջ եւ շարունակենք։ Իսկ եթե այս հեռահար ուսուցումը շարունակվելու է, ասենք մայիսին մինչեւ,
Այն ժամանակ արդեն պետք է մտածենք թե ինչպես անենք։ Բոլոր դեպքերում բաց չենք թողնում։ Ավարտական դասարանի երեխաները ավարտականը պետք է ստանան ավարտել եւ մասնակցեն քննություններին, իմիջայլոց արդեն նախարարությունը որոշել է ընդունելության քննությունների ժամանակ երկրորդ կիսամյակի ծրագիրը դուրս հանել այդ քննական առարկաներից։ Հեռավար ուսուցումը չի կարող փոխարինել դպրոցում անցկացվող դասերը, սակայն այս դասերի շնորհիվ ծնողները նույնպես ներկա են գտնվում դասաprocess-ին, տեսնում երեխայի թերությունները եւ դիտելիքների աստիճանը։ Մենք ընդհանրապես նախարարության կողմ ծուցումներ էլ ունենք, իշքան հնարավոր է ցանցերից հեռու մնալ։ Դրա համար նախարարությունը առաջարկեց երկրորդ տարբերակը այս համակարգի։ Երկրորդ տարբերակն էլ է տվել այնտեղ գրանցումներով, բան այնտեղ ես նայել եմ, ճոշտ թերություններ ունի էլի, կապի մեջ թերություն կար, դրա համար էլ ես չեմ առաջարկել այդ ուսուցիչներին, մենք արդեն խորացել ենք, լավ է սիստեմով, թիմով աշխատում ենք, այնպես որ սա առաջմուս լավ է։ Եթե տեսնեմ, որ այն մյուսը եւ շարունակական պետք է լինի այս պրոցեսը, մյուսի մեջ էլ կարող ենք խորանալ եւ տեսնել, թե ինչ առավելություն ունի մեկը սրա նկատմամբ։ Իսկ եմ մյուսն էլ, որ կախված է, պարզ է, թերություններ կան սիստեմի մեջ էլ, այդ պրոցեսի մեջ էլ, ուղղակի ծնողներին ես հորդորում եմ, որ մի քիչ ուշադիր լինեն եւ երեխան այդ ժամանակ նստած լինի, դասաprocess-ի ժամանակ նստած լինի համակարգի չի դեմը, մեկ էլ ավելնորդություններ թույլ չտան, որովհետեւ վերահասկելը մի քիչ դժվար է, աղմուկը շատանում է, արդեն խանգարում է մյուսներին, էլի։